Ես եկել եմ այստեղ, որ սասնածրերին աջակցեմ, դիգուն կանգնեմ, որտեվ իրանք սկսել են այսօր Հայաստանում ազատագրական շարժում։ Եսի ոչ թե միայն ռեժիմ փոխելա, մեր ամբողջ Հայաստանը, քանի որ գաղութը ազատագրող պետք է, եւ այդ եղել են սասնածրերի տղեկը։ Ես եւ բազմաթիվ հայեր, տասնյակ հազարներով իրանք կողքն են կանգնել, նաեւ ստեղ ես Նյու Յորքում եւ իմ ընկերները։ Հայաստանում այդպիսի դեպքեր են հիմա կատարվում, որ ինձ թվում է բոլոր հայերը պիտի ստեղ լինեն, ովքեր որ զգում են նույն բանը։ Սա սկիզբն է, իհարկե, արդեն մենք գիտենք, տնտեսական և քաղաքական առումով Հայաստանի, ոնց որ ասում են, թե դանակը ոսկորին է ասել։ Մեզ մնում է միայն ճիշտ առաջնորդ, այսքան բանը հիմա կատարվում, երում է, ճաշ է եփում քաղաքական, ոչ մի տեղ չեն խոսում դրա մասին։ Այդ համար հարկավոր է մեր առաջնորդները, կազմակերպիչները անեն շատ պրոֆեսիոնալ ճանապարով, ոչ թե գնանք մենք ցույցեր անենք հայկական միշնի կամ հայկական ամբողջը դա մի ապարատ է, մենք պետք է անենք դա մակի անդամ ենք մենք եւ պետք է օգտագործենք մենք դա։ Դա հենց այն կամուրջն է, որով ամբողջ աշխարհը կիմանա, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Մենք խնդիր ունենք լուծելու, մեր երեխեքի համար հայրենիք ունենք կառուցելու։ Ես ցավում եմ, որ մեր երեխեք, մեր հայրերի երկիրը կիսատ թե պրատ երկիրը մենք քանդեցինք ու չհասցրեցինք մեր երեխեքին ավելի լավ երկիր թողելու։ Այսօր մեր երեխեքն են կռվում, մեր փոքր աղբերները, մեր աղբերները, մեր զինակիցներն են կռվում այս երկրի համար։ Ամեն հայ ընտանիք այսօր փոքրիկ Հայաստանը, մենք ենք տերը մեր երկրի, մեր սրտում պետք է այդ երկիրը պահենք։ Մենք այսօր մեզանից մեծ մասը հայտնվել ենք ստեղ, որովհետև չենք հաշտվել անարդարության հետ, Հայաստանում տիրող անարդարության ու բռնությունների հետ մենք չենք հաշտվել։ Եվ ես գիտեմ իմ ընկերների 90%-ը օրենքի երկիր դառնալու դեպքում, անգամ եթե օրվա հաց չլինի, եթե արդարություն լինի, մեզանից մեծ մասը վերադառնալու է Հայաստան ցանկացած պահի։ Հայ համայնքը իրականում միշտ էլ բարձրացրել է իր ձայնը Հայաստանում կատարվող բոլոր անարդարությունների վերաբերյալ, բայց և եկեղեցին, և բոլոր սփյուռքի կազմակերպությունները, բարեգործական միությունը, դաշնակցությունը և այլն և այլ բոլոր կուսակցությունները կարծես թե մի լուր քաղաքականություն ունեն, որ եկեք չխառնվենք Հայաստանի ներքին գործերին, կարծես թե Հայաստանը ինչ-որ օտար երկիր է։